Պարոն Սիմոնյան, ըստ էության իշխանությունը այստեղ չկարողացավ իր սցենարով պատարագ կազմակերպել և պարտադրված էր այլ թեմից հոգևորական հետը բերել։ Սա թերևս աննախադեպ է շրջիկ հոգևորականով պատարագի գալը։ Ինչպես կմեկնաբանեք Շիրակցի 24 հոգևորականից, 29 հոգևորականից որևէ մեկը։ Իսկ ով ասաց, որ ինչ-որ սցենար կա։ Ձեզ դուք անընդհատ, ձեզ թվում է, չէ, չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ձեզ ինչ-որ թվում է, տենց ինչ-որ A4 ֆորմատի թղթի վրա կամ A3 ֆորմատի վրա գրած ինչ-որ սցենար կա, որով տենց հիմա նայում ենք, ասում ենք, հիմա դու սա կասես։ Ոչ, սա հավատքին, լսեք, սա հավատքին վերաբերվող գործընթաց է եւ հա, ցանկություն կա, որ սենց լինի, ցանկություն կա, միգուցե կարող է լինի, որ նենց լինի, բայց իրականությունը, այլ իրականությունը այլը կարող է լինել։ Այսինքն, ինչ ենք ուզում դրանով արձանագրենք։ Ենթադրենք ձեր հարցի պատասխանը այո է կամ ենթադրենք ձեր հարցի պատասխանը ոչ է։ Չէ, ինչ է Եվ կանեք, որ Շիրակում օրինակ 29 Ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ մենք արդեն Մայր Աթոռ Էջմիածնում անցկացնենք հաջորդ պատարագը։ Դա իմ անձնական կարծիքն է։ Չգիտեմ վարչապետը ինչ կարծիք ունի դրա մասին։ Ես կարծում եմ, որ եկել է ժամանակը այնտեղ անցկացնել։